Այս տարի գումարվեց հայտնի երևույթը, որը կոչվում է ռուբլու էժանացում և դրամի գնողունակության անկում։ Եվ սա այն բերեց ավելի մեծ թրիչքի, որը կար լինում էր ամեն տարի։ Վիճակագրական տվյալները այսպիսին են մեր դիտարկմամբ իհարկե։ Վարչապետը հայտարարեց, որ 5% է թանկացել, մեր ուսումնասիրությունները 10-ից ավել տոկոս է թանկացել, 10-12, և ցավոք սրտի ոչ մի լավ բան ես չեմ կարող ասել, այսինքն կարծում եմ, որ նորից կշարունակվի թանկացումը։ Վիճակագրությունը այսպիսի բան է, որ կարելի է ամեն տեսակ մանիպուլյացիաներ անել։ Ամեն անգամ, երբ որ մենք նայում ենք հրապարակումները, կարճաժամկետ թանկացումների վերաբերյալ, տեսնում ենք թվեր, որոնք շատ փոքր են, 3%, 1.5%, կամ երբեմն նույնիսկ գնանկում, մեզ մի անգամ ապացուցեցին ազգային ժողովի դալիճում, էկրանի վրա գրաֆիկներով, դիագրամներով ապացուցեցին, որ գնանկում է եղել։ Բայց ես հիմա ուզում եմ ասել հետևյալ ավելի լուրջ մոտեցում, պետք է մեծ ինտերվալով նայել, 3 տարի ինտերվալով որ նայենք, այդ 4-5% կամ 6 կամ ինչ-որ հրապարակվում է, 3 տարվա ինտերվալով որ նայենք, 123% է թանկացել մեր մոտ ապրանքները, դա մի չին է, իսկ որոշ ապրանքներ, հատկապես սննդին է վերաբերվում, 28 և 28.5%, մենք սիրով, այստեղ խնդիրը հետևյալն է, եթե մենք նյութական կողմից նայենք, քանի որ թանկացումներից ենք խոսում, այստեղ շատ ընտանիքի վրա կամ մեր գնողության վրա ազդեցությունը գրեթե զրո է, որտեղ 1 դրամը կամ 10 դրամը մի կիլոյի մեջ ոչինչ չեն նկատի։ Ընդհանուր առմամբ ես պետք է նորից կրկնվեմ ու ասեմ, որ մեր մոտ տնտեսական քաղաքականություն ես չեմ տեսնում, ես տեսնում եմ սիտուատիվ կամ իմ բնորոշմամբ կարկատանային քաղաքականություն։ Ռուսաստանի Դաշնությունից վերցված $500 միլիոն վարկը, որը այն երևույթները կայունացնելու և դրանից փրկվելու համար է, ամենավատ վարկն էր պատմության մեջ Հայաստանի Հանրապետության, իր պայմաններով և տոն։ Այդ գումարը գնաց շինարարության վրա, առյուծի բաժինը, և շատացան շենքերը, դատարկ շենքերը, որտեղ գնում ես, տեսնում ես դատարկ շենքերը։ Այսինքն բավական մեծ օգտակար բան կարելի էր անել, և ոչինչ չունեցավ մեր տնտեսությունը։